Ոչ մեկ չի գալիս։ Չէ, այնտեղ բեմը բաց է։ Լարվածություն չէ։ Մի քիչ դեպի բաց։ Խոսացնեք, հետ եք։ Ժողովուրդ, ճանապարհ տվեք, թող անցնի։ Խնդրեմ, չեն բացի, գիտես։ Վեհափառը հարցերի չի պատասխանելու, հարցազրույց։ Բա ե՞րբ ա պատասխանելու։ Վեհափառ տեր, դուք իրենց մի լսեք, պատասխանեք։ Շատ խելացի։ Բերեցիք, ինչի նշան է, գոնե դրա մասին ասեք։ Մինչև հիմա տեղյակ չեմ։ Ես այն մի քիչ եկեք։ Արդեն անիմաստ է պատասխանում։ Դե եկեք թողենք, թող դե ես եմ։ Ժողովուրդ ջան, թողնենք, թող դե ես եմ անցնեմ։ Մի վայրկյան, ես եմ։ Սրբոց նահատակաց նվիրական այս օրը, Սրբոց նահատակաց նվիրական այս օրը մենք մեր եկեղեցականներից հետ աղոթք առ Աստված բարձրացրեցինք, հայցով, որ Տերը իր շնորհը, սերը և խաղաղությունը հեղի մեր ժողովրդի կյանքին, որպեսզի ազգս հայոց սիրով միաբան, համերաշխ և հոգով աննկուն դիմագրավի իր կյանքի բոլոր և մեր հայրերի լույս պատվիրաններով ու պատգամներով կերտի իր բարեշեն, իր առաջընթաց ու հզոր կյանքը, խաղաղության և անվտանգության պայմաններում։ Վեհափառ տեր, մեր հայցն ու աղոթքն ենք առ Աստված բարձրացնում, որ Տերը մշտապես օգնական ու պահապան լինի ազգիս հայոց, ի Հայաստան և ի սփյուռս։ Աստված օրհնի մեզ ամենքիս։ Վեհափառ տեր, Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում։ Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում եկեղեցին ձեզանից ազատագրելու։ Ճանապարհ բացեք, ճանապարհ բացեք։ Դե ես սենց չեղավ։ Պատասխանել, հարցազրույց չենք տալիս։ Չեմ հրում, չեմ հրում, բայց հիմա դուք ճանապարհը բացարեք։ Դե ես այ սենց որ դուրս էիք բերել, դա ինչի նշան էր, ինչու էիք որոշել հիմա հանել, մինչև անցած տարի կապված։ Ինչ նպատակ ուներ։ Դա գոնե կբացատրեք, հասկանանք ինչի մասին էր խոսքը։ Ոյ, Ընթացքում պատասխանի մեր լուսարարապետը այլ Վեհափառ տեր, Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում եկեղեցին ազատագրելու իր պլաններից։ Բացարեք։ Դե ես ենք հանգանք, թող Վեհափառ տեր, թափորը անցնի։ Մեկ րոպե։ Դիմակայել Փաշինյանի այս արշավանքներին։ Հեռու, հեռու։ Վեհափառ տեր, եկեղեցին հանդերձ կգաք։ Ես այլ առիթներով ասել եմ և նորից կրկնում եմ. մի խաթարեք օրվա խորհուրդը և մեր ապրումները։ Բայց մենք երբեք ձեզ այլ խորհրդով չենք տեսնում։ Վեհափառ տեր, շատ կարճ, եկեղեցին ամուր է։ Ասուլիս կազմակերպեք, պատասխանեք, վերջը ձեզ մեղադրենք։ Միկրոֆոնս Ես հանգիստ եմ, հաշիվ եմ։ Ծառայում է տղեն, էդ Ես էլ աշխատում եմ, ես էլ իմ ծառայությունն։ Ծառայում է։ Բացի, որ անցնենք էլի։ Լավ, լրագրողներին մենակ թողում եք։ Մի վայրկյան մենակ հանգիստ, կընկնեք ժողովուրդ, հանգիստ, հանգիստ։ Լրագրողները եկեք։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Ես էլ շուտ ծալկեմ ու գնացի։ Всё, փակում ենք ժողովուրդ։ Փակում ենք։ Հա, արի։ Արի գնա։ Քաղաքացիները հոսքը դեպի ներս է, ժողովուրդ։ Աստիճաններով։ Всё, փակում է ժողովուրդ։ Ոնց ենք հասնելու։ Իսկ այնտեղ դուք խոսեք։ Չէ։ Գնացեք, ասեք դուք։ Սպասեք, թող հասարակությունը լուծի դա։ Ձեզ մի կողմ։ Քաղաքական ծրագրի մաս ենք դարձել։ Մեր շարքերում։ Մեր զսպել Մի քիչ առաջ ունեմ, նույն ուղղությամբ։ Այ, ժողովուրդ։ Վեհափառ երբեք պատասխանելու հարցերին կամ ինչ-որ բան ասելու իշխանությունը դուրս է եկել ձեր դեմ, եկեղեցու դեմ, ոչինչ չունեք ասել։ Այո, եկեղեցին հարկելու։ Դուս, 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 տեսնում եք։ Գևորգ ջան, շատ շնորհակալ եմ, ապահով մեզ ուղեք։ Կոնկրետ տիկնա։ Հա, էլի ժողովուրդ, Լավ, պարոն Կարապետյան, եթե մի բան Գրում ենք։ Բայց ստեղ չէ, իրանք դուրս են գալու, մենք կխանգարենք։ Այն Գործընկերներ, թույլ տվեք։ Որտեղ ջան։ Հա, իրանք չեն մոտենում։ Եկեք բոլորս օպերատիվ հացին, Ես միշտ